Մանուկյան Մովսես, առողջ հրազդան խմբի անդամ եմ, բնականաբար որ ամբողջ Հայաստանում ունեցել հրազդանում խնդիրները բազմակի են և իրոք մեծ ռեսուրսներ պետք հիմա այդ խնդիրների դեմ պայքարելու համար։ Ցավոք սրտի պիտի ասեմ, ինչքան էլ հիմա երիտասարդական մեր ակտիվությունը այդպես ուրախալի ակտիվությունը նկատելի է, բայց մեր ռեսուրսները մարդկային առումով քիչ են այսօր, բնականաբար եւ ուզում եմ շարունակեմ հիմա Լևոնի միտքը, որ ավելի կազմակերպված այդ ռեսուրսները աշխատանքի դնելու համար պետք կլինի լուրջ տնտեսական եւ ֆինանսական ռեսուրսներ։ Եվ այստեղ խնդիրը այդ չի թե մեկը մյուսին կհակասի, բնապահպանական ճակատը, քաղաքացիական նախաձեռնություն մնա եւ հիմնադրամ լինի։ Դրանք իրարից անկախ կարող են լինել։ Հիմնադրամը զուգահեռ պիտի հիմնվի, դա պետք չի ուշացնել, որտեղ ցանկացած առողջ միտք, ցանկացած առողջ շարժում, տնտեսական անբավարարության հիմքով կարող է ակտիվ չգործի եւ կամաց-կամաց գնա մարման, ինչը շատ մեր դեպքում կործանարար կլինի ամբողջ Հայաստանի համար։ Դրա համար ես կարծում եմ հենց հիմա զուգահեռ պիտի վճիռ կայացվի, կլինի հոգաբարձուների խորհուրդ եւ զուգահեռաբար տանենք նաեւ այդ բանը, որտեղ հենց այսօր այնքան ստեղ քիչ ենք հավաքված, որ այդ հարցը մեծ քննարկումների այդպես թատերաբեմ պետք չի սարքել, բայց ֆինանսական եւ տնտեսական ռեսուրսների հարցը պիտի լուրջ քննարկվի եւ գուցե մի քիչ առաջընթաց տեմպերով արվի, որպեսզի մենք կարողանանք մյուս շարժումները, այնքան տարական բաներ կա, որ հիմա իրոք խեղճանում ենք, տեսեք, հենց հրազդանի մեջ, եթե հրազդանից պետք է մենք մեղրաձոր ուղարկենք մեր ակտիվիստներին, որպեսզի այնտեղ կարողանան որոշակի գործողություններ անեն կամ մասնակցեն կամ ինչ-որ համոզեն կամ բան անեն, խնդիրը որտեղ մարդիկ, որոնք ցավոք սրտի այնպես է ստացվել այս երկրում, ում սիրտը ցավում է այս երկրի համար, ում միտքը ու զգացմունքները զուգահեռ աշխատում են եւ ինքը այս երկրի քաղաքացիական համարում, նա սովորաբար արդարամիտ եւ ազնիվ մարդ է եւ չկա այս շարժումների մեջ եւ տնտեսապես ցավոք սրտի մենք բոլորով տկար ենք։ Այդ առումով ուղղակի անհրաժեշտ է կարևորություն տալ հիմնադրամի ստեղծմանը եւ հենց հիմա քննարկել այդ հարցը եւ հենց հիմա մի որոշում կայացնել եւ հենց հիմա մենք իմանանք, որ զուգահեռ շարժումները գնում է եւ գնում ենք մենք այդ ուղղությամբ, որտեւ այսպես էնտուզիազմի վրա բնականաբար շատ հեռու չենք գնա։ Ընդհանրապես դա է։